Հայը՝ Սիմոն Վրացյան, ծննդավայրը՝ Նոր Նախիջևան, պաշտոնը՝ Հայաստանի առաջին հանրապետության վարչապետ, պատգամը՝ կմաղթեմ, որ աշխարի բոլոր անկյունները ցրված հայությունը ամփոփվի մեր հայրենի հողերուն վրա, դառնա մեկ սիրտ ու մեկ հոգի և շենացնե Հայաստանը։ Սիմոն Վրացյանը ծնվել է 1882 թվականին Նոր Նախիջևանի Մեծ Սալագյուղում։ Սկզբնական կրթությունը ստացել է Նոր Նախիջևանի միջնակարգ դպրոցում։ Մանկության օրերի մասին հետագայում Վրացյանը գրել է. «Մեր տունը Մեծ Սալայի հանրացանոտ մեծ տներից էր, որ մի շարք նշանավոր գյուղապետներ օդամաններ էր տվել գյուղին. Վերջինը, իմ պապը, Մերկյանի Քերոփը, ուտող խմող քեֆ սիրող մարդ էր. Հոր ամբողջ հարստությունը վատնելուց հետո կտակել էր, որ իրեն թաղեն քեֆի ընկերները, դհոլ զուռնայով, և գերեզմանի վրա նվագել տան իր սիրած եղանակները»։ Այդպես էլ կատարվում է։ Ի զարմանս գյուղացիների և ի մեծ զայրույթ ծխատեր քահանա տեր Ալեքսանի, հանգուցյալի դագաղին հետևում են զուռնաչիներն ու գյուղի նշանավոր լոթիները։ Հրճակավոր զուռնաչի Քարփուշը և ընկերները ամբողջ ճանապարհին մինչև գերեզմանատուն նվագում են պապիս սիրած Ղարիբ Մելքոնի տխուր մեղեդին, դառն արցունք քամելով հուղարկավորների աչքերից։ «Մեր տունը մենավոր արագիլի պես բարձր կանգնած էր ընդարձակ ու մերկ բակի ծայրը, վերևի թաղում, ժամի մահալայի դիմաց, կամուրջի մոտ, զորի գլխին. Մեր սուֆայից, լայն ու երկար պատշգամբից բացվում էր գեղեցիկ տեսարան եկեղեցու և գյուղի մեծ մասի վրա. Այս սուֆայում անցավ իմ վաղ մանկությունը, վերը կտուրի տակ բույն դրած ծիծեռնակների ընկերակցությամբ. Մայրս պատմում էր, որ ամենքի ուշադրությունը գրավող երեխա եմ եղել ես. Տեսոք, ժամի մահալայից օպու ռոսկանի կինը, չար աչքերով ճատու սուլթանը, այն, որ տեր Արսենի սիրունին է եղել, մի օր տեսել է ինձ և մորս ասելով ապշահարկեցել է. «Օֆ, ասի ինչ թոսուն տղա է»,  բացականչել է նա և ուզեցել է գրկել ու համբուրել։ «Ես մորս ասելով սաստիկ վախեցել եմ և լացով ու գոռոցով մորս գիրկը ընկել. Դրանից հետո ես ծանր հիվանդացել եմ և հազիվ ազատվել մահից»։ Սիմոն Վրացյանի ծնողները, ապրելով Ռուսաստանում, միշտ էլ կարևորել են իրենց զավակների հայեցի դաստիարակությունը։ Հատկապես մայրը անհանգստանում էր, որ իր զավակները հեռանում են հայ եկեղեցուց ու հայոց լեզվից։ Տարիներ անց Սիմոն Վրացյանը իր հուշերում բավականին պատկերավոր նկարագրում է իր ընտանիքի մտնոլորտը, գրելով. «Երջանիկ չէին սակայն մեր ծնողները. Մորս սիրտը մղկտում էր, ճակատը ավելի և ավելի ծածկվում էր խիտ կնճիրներով. Մայրական սիրտը կծկվում էր, երբ տեսնում էր, թե ինչպես արագ օտարանում են իր զավակները։ Միտք արա, այ մարդ, ինչ անինք», աղաչում էր նա հորս, և միտք էին անում, բայց ելք չէին գտնում։ «Հարամը լա մեր կերած հացը», կրկնում էր մայրս արցունքն աչքերին։ «Ավելի աղեկ է գեղը չոր հաց ուտեինք, քաղցած ապրեինք, միայն թե տղաքս հայ մնային, հայի ժամը չզրկվեին, հայնակ կալաճի անեին. Մեզ համար անըմբռնելի էր մորս սուքն ու լացը. Ինչու է ուզում, որ անպատճառ հայ մնանք»։ Հետագայում Սիմոն Վրացյանը դարձավ իր ժամանակի այն բացառիկ մարդկանցից մեկը, ով ծնողներից ստացած դաստիարակությունը փոխանցեց եկող սերունդներին։ 1900-1906 թվականներին Սիմոն Վրացյանը սովորում է Էջմիածնի Գևորգյան ճեմարանում և դառնում է Կոմիտաս վարդապետի սիրելի սաներից մեկը։ 1908-1910 թվականներին պատանի Սիմոն Վրացյանն ուսումը շարունակում է Սանկտ Պետերբուրգի համալսարանի իրավաբանական և մանկավարժական ֆակուլտետներում։ 1906 թվականից Վրացյանը սկսում է հեղափոխական գործունեությունը։ Զենք է ձեռք բերում և ուղարկում Արևմտյան Հայաստան ֆիդայական ջոկատներին։ 1907 թվականին մասնակցում է Դաշնակցական 4-րդ կոնգրեսին։ Հետագայում Սիմոն Վրացյանն ազգին ծառայելու ու նվիրվելու տեսակը կապում էր ժամանակական տարիներին ստացած կրթության հետ, որտեղ էլ ձևավորվել էր նրա աշխարհայացքը։ Վրացյանը արդեն 1908 թվականի սահմանադրությունից հետո, երիտուրքական սահմանադրությունից հետո նախասնում է Ամերիկա, բավական երկար այնտեղ աշխատում է Ամերիկայի կոմիտեում, հայրենիք թերթում, ապա որպես Ամերիկայի Դաշնակցության կոմիտեի պատգամավոր ընտրվում է 1914 թվականի առաջին համաշխարհային պատերազմի նախօրյակին գումարված Դաշնակցության 8-րդ ընդհանուր ժողովի պատգամավոր, և այդ ժողովի ընթացքում նա ընտրվում է Դաշնակցության բյուրոյի անդամ, և այստեղից արդեն նրա գործունեությունը թևակոխում է մի նոր փուլ, ավելի ընդգրկուն է լինում, ավելի ծավալուն և ավելի շատ են երևում քաղաքական
գործիչի, քաղաքական մտածողի նրա ուղղվածությունները։ Հայաստանի անկախության հռչակումից հետո Սիմոն Վրացյանը նշանակվում է դիվանագիտական առաքելության ղեկավար Հարավային Ռուսաստանի կամավորական բանակում։ 1919 թվականին Վրացյանն ընտրվում է Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի պատգամավոր։ 1920 թվականի մայիսից նրան է վստահվում գյուղատնտեսության և աշխատանքի նախարարի, այնուհետև վարչապետի և ներքին գործերի նախարարի պատասխանատու պաշտոնները։ Ես հավատացած եմ, որ ձեր և երկրի աջակցությամբ կհաջողվի տագնապալի այս վիճակից դուրս գալ պատվով, հավատով ասել է Սիմոն Վրացյանը իր նշանակման օրը, դիմելով խորհրդարանին։ Ինչպես Քաջազնունին, այնպես էլ Վրացյանը փորձեց բազմակուսակցական կառավարություն ստեղծել։ 1920 թվականի մայիսի 28-ն էր։ Այսօրվա պես աչքիս առջևն է տեսարանը, արևոտ և պայծառ օր էր։ Մասիսի ձյունոտ գագաթը կարծես ճառագայթներ էր տարածում շուրջը։ Մասիսի հովանու ներքև, Երևանի սրտում, պարետի հրապարակի վրա, հայոց ավականին հաղթական հավաքվել էր տոնելու հայրենիքի ազատության տարեդարձը։ Իրար կողքի կանգնած էին խորհրդարանի նախագահը, հայոց բանակի սպարապետը, ամենայն հայոց կաթողիկոսը։ Իմ ուշադրությունը հատկապես գրավում էր կաթողիկոսի դեմքը, երկար, սպիտակ մորուքով զարդարված։ Ամեն անգամ, երբ դպիրները երգում էին և «Ս հանրապետություն Հայաստան աշխարհի», կաթողիկոսի դեմքը կարծես պայծառանում էր, հայացքը ուղղված պարետի դրոշազարդ շենքի գլխին ծածանվող եռագույնին։ Նա չէր նկատում աչքերի ցոսող արցունքը, որ կաթիլ-կաթիլ սահում էր մորուքնի վար։ Երբ որ Քաջազնունին 1919 թվականի մարտին անցավ արտասահման, նրան փոխարինեց որպես պաշտոնակատար Ալեքսանդր Խատիսյանը, Սիմոն Վրացյանը ինքը մասնակցում էր դարձյալ պետական շինարարական աշխատանքներին, իսկ այնտեղ խնդիրները բազմաթիվ էին և տարաբնույթ։ Որբերի գաղթականության խնդիր կար, թաթարական ընդդիմադիր տարերի դեմ պայքարելու խնդիր կար։ Սիմոն Վրացյանն էր դաշնակության ցուցակի, ընտրական այդ ցուցակի հեղինակը, այսինքն նա էր կազմել այդ ցուցակը, որը հաստատվեց։ 1920 թվականի գարունը Սիմոն Վրացյանի հավաստմամբ բացառիկ ժամանակ էր Հայաստանի համար։ Անկախության գաղափարն արդեն սերմանվել էր ժողովրդի մեջ, նույնիսկ թերահավատների մտքում։ Հայաստանի հանրապետությունը արագ կազմակերպվում էր, իբրև պետություն ակնհայտ նվաճումներ գործելով թե ներսում, թե արտաքին աշխարհում։ Վրացյանը գրում է. «Այնքան ուսախապություններից և տանջանքներից հետո հայ ժողովուրդը հոգեպես կազդուրվում էր և լավատեսությամբ նայում իր ապագային. Հույսի օրեր էին երկրի ներսը, հույզի օրեր էին դուրսը, տարագիր հայության մեջ», եզրափակում է իր խոսքը Հայաստանի առաջին հանրապետության վերջին վարչապետը։ Փույթ չէ, ժամանակի փիլիսոփայությունն էլ պետք է հաստատված լինի հավիտենական, հանրապարտադիր սկզբունքների վրա, որոնց հիմքը մարդն է, իբրև գիտակից և բարոյական անհատականություն։ Կա կյանքի հավիտենական փիլիսոփայություն, որ ասում է. «Լավ է խեղդվել զուլալ ջրի մեջ, քան թե ամբողջ կյանքում թավալվել տիղմում»։ Փետրվարյան, ուրեմն ապստամբության ժամանակներում ոն գտնվի, որ ամբողջ այդ ամիսներու ընթացքին ինք բանդարգված մնացած է վարչապետարանի իր գրասենյակին մեջ, բանդարգված մնացած այն իմաստով, որ գործերը այնքան հրադաբ էին, որ ժամանակ չուներ դուրս ելնելու, դու ներտալու գալու և այլն, ուրիշ բաներով զբաղելու, նույնիսկ ուրեմն գրասենյակի գողի սենյակի մեջ հաստատած էին իր մաղճակալը, հոնգը կնանար, հոնգը մնար։ Այդ ուրեմն ժամանակամիջոցին մեկտեղ գսե, որ մեկ օր, մեկ ժամ բացակայած է իր գրասենյակին, կացած է ուրեմն իր դողուն թաղումին։ Վեց տարեկան երեխան մեռած է և երևի իմաստված են իրեն, մեկ ժամով բացակայած է, կացած թաղումին ներկա եղած վերադարձած է։ Այնտեղ են իմանաց, որ այս մարդը նաև անձնական ընտանեկան կյանք ունի, պետք է ունենար, չէ, և այս կամ միայն։ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Հայաստանը խորհրդայնացավ։ Երկիրը ղեկավարում էր Հեղկոմը, կարմիր բանակի պաշտպանության ներքո։ Այնուհետև ստեղծվեց Հայրենիքի Փրկության կոմիտեն Վրացյանի ղեկավարությամբ։ Փետրվարյան ապստամբության օրերին բոլշևիկները պարտություն կրեցին։
ապրիլի 2-ին կարմիր բանակը Երևանում էր։ Առաջին հանրապետության կառավարությունն ստիպված հեռացավ քաղաքից։ Սիմոն Վրացյանը, առաջին հանրապետության վերջին վարչապետը, ով պաշտոնավարեց ընդամենը 8 օր, այդ չարաբաստիկ օրերի մասին հետագայում պատմել է։ Վերջին փամփուշտը պարպելով Հայաստանի մարտիկները, կառավարությունն ու պաշտպանությունը, բոլոր նրանք, ովքեր մերժեցին ենթարկվել ստրկության անարգ լծին, հաշտվելով հայրենիքի անկախության կորստի հետ, հուլիսի 10-ին ճեղքեցին կամուրջներ չհանդուրժող կատաղի Արաքսն ու անցան Պարսկաստան, տանելով իրենց հետ անկախ Հայաստանի դրոշը, շարունակելու համար գաղափարական պայքարը հայրենիքի ազատության համար։ Եզրափակում է իր խոսքը Սիմոն Վրացյանը։ Հայ բոլշևիկները սկսեցին ուրացումով և մերժումով ամեն բան, որ ազգային է, զուտ հայկական, գաղափարապես և նյութապես բնաջնջելով ազգային ամեն արժեք։ Հիմա ուզում են հավատացնել, թե հայոց ազգը իրենք են, հայկ նահապետից սկսած, մինչև ընկեր Մացակ ու Միսակ իրենցն է հայոց պատմությունը։ Եվ հասան մինչև այնպիսի ցնդաբանության, որ Սարդարապատն ու Բաշ ապարանը մայիսի 28-ն էլ իրենք են կերտել։ Վաղը երևի հավատացնելու համար, որ Երևանի բանտում կացնահարված դաշնակցականները իրենք են կացնահարել իրենց։ Եվ անշուշտ հավատացողներն էլ կգտնվեն, այս զարմանալի դարում ամեն բան հնարավոր է և ներելի։ Նա իսկապես բավական ակնառու դեր է ունեցել Հայաստանի առաջին հանրապետության շինարարության գործում և պաստորեն անմնացորդ նվիրվել է Հայաստանի ազատագրման, հայ ժողովրդի ազատագրման դատին, ի վերջո հայապահպանման բուրն գործունեություն է ծավալել Սփյուռքում։ Եվ վերջապես հանդիսանում է հայ քաղաքական մտքի կրողը։ 1921 թվականին Սիմոն Վրացյանն ապրում էր Ֆրանսիայում, Ամերիկայում, այնուհետև տեղափոխվում է Լիբանան, ուր շարունակում է իր քաղաքական գործունեությունը։ 1945 թվականին Վրացյանը, որպես Հայկական ազգային կոմիտեի նախագահ, վերջնագիր է ներկայացնում Սան Ֆրանցիսկոյում ՄԱԿ-ի հիմնադիր հանձնաժողովի կազմակերպիչ պետություններին, նրանց ուշադրությունը հրավիրելով հայ ժողովրդի հանդեպ թույլ տրված պատմական անարդարության վրա։ Հասկանալի է ու բնական, որ թղթե շերեփներով հարիսաչ կարողանալով ստանալ, Խրիմյանի հաջորդները ձեռք առին երկաթե շերեփներ և հայոց լեռներում որոտած հայ հեղափոխականի մոսինը։ Լսեցին խելագարված երկչի մեղայականը, հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Մեր նախնիքը ազգի համար իրենց կյանքը զոհեցին։ Զոհենք և մենք, սովորենք զոհելու և զոհվելու։ Հին հույն իմաստասերն ասել է, ամեն բան հոսում է, կյանքն էլ է հոսում, աշխարը ևս հոսում է, հոսում է որոշ տրամաբանությամբ, համաչափության մեջ, անվարան, վայ նրան, ով ականջ չունի լսելու կյանքի համանվակը։ 1951-ից մինչև 1969 թվականը, այսինքն մինչև կյանքի վերջին օրը, Սիմոն Վրացյանն աշխատեց Բեյրութում, որպես համազգայինի նշան պալանջյան ճեմարանի տնորեն։ Սփյուռքի գրող Մուշեղ Իշխանը, ով եղել է Վրացյանի աշակերտը և երկար տարիներ ճեմարանում աշխատել է նրա հետ, իմ ուսուցիչներս հուշագրության մեջ գրում է. Վրացյանը սիրում էր ներկա գտնվել ուսուցչական բոլոր ժողովներին, սիրում էր մասնավորապես մանկապարտեզի և նախակրթարանի փոքրիկներին, և հաճախ էր քայլերն ուղում դեպի մանուկների բաժինը։ Փոքրիկներից շատերը նույնիսկ չգիտեին, որ եկողը տնորենն է, և նրան շփոթում էին հյուրի հետ։ Մի օր ճեմարանի մեծանուն տնորենը մոտենում է փոքրիկներից մեկին, ով ըստ երևույթին պատժված էր դասարանի դռան առջև։ «Ինչու պատժած է քեզ օրիորդը»՝ հարց կուտա Վրացյանը մեղմությամբ։ Փոքրիկը զարմանքով նայում է, մի պահ լռում, ապա պատասխանում. «Աթքու գործդ չէ, դու պտտ է և գնա»։ Մի ուրիշ անգամ էլ, երբ առավոտյան ժամը 10-ի կողմերը Վրացյանը մտնում է ճեմարանի մանկապարտեզ, փոքրիկներից մեկը դիմավորելով նրան ասում է. «Շատ ուշացար, օրիորդը պիտի պատժե քեզ»։ Վրացյանի համար չափազանց հաճելի էին ժամանակի մանուկների այս օրինակ համարձակությունները, և ինքը դրանք սիրում էր պատմել, ավելացնելով. «Ես ինչ տնորեն եմ, որ պստիկներն ալ գիտեն, թե ես շրջող հյուր եմ»։ Վրացյանը շատ այսպես հատկանշական մարդ էր, մա միշտ կոճկված, գուքար գնստեր քրասեղանին առջև, ամբյոնին վրա,
ցերքին ոչ թուղթ կար, ոչ նոտ կար, ոչ քիրք կար եւ ոչինչ կար։ Եվ գսկսեր խոսելու։ Կխոսեր, ուրեմն իր նյութը գբատներ, թիվով, թվականներով, մարամասն անուններով, առանց որևէ փամորնալու, առանց գմգմալու, առանց որևէ փնդրդու քնելու, գաունավոր նախատասություններով լրիվ եւ որ բահը գվերչանար իր տասախոսությունալ վերջացած կլար։ Հայրենիքի մարտիկը Սիմոն Վրացյանը, ինչպես իր նախորդները, սերունդներին թողեց գրական պատմական հսկայածավալ ժառանգություն։ Արժեքավոր նյութեր են պարունակում նրա Հայաստանի Հանրապետություն մենագրությունը, կյանքի ուղիներով 6 հատորյակը եւ մի շար գրքեր նվիրված հայ եղափոխական դաշնակցության պատմությանը։ Գրքերից մեկում Սիմոն Վրացյանը հիշում է. Ընկերներից մեկը պատմեց Հայաստանի Հանրապետության վերջին դեպքերի, Փետրվարյան ապստամբության մեջ իմ ունեցած դերի մասին։ Մարդը ում պատմում էր այդ ամենը, լսում էր զարմանքից լայն բացած աչքերով։ Եվ այդ բոլորից հետո դուք չէիք հուսահատվել եւ շարունակում էիք հավատալ, թե ձեր իդեալին պիտի հասնիք, հարցրեց նա շվարումով։ Վրացյանը պատասխանել է. Այո, շարունակում եմ հավատալ։ Ինչու պիտի չհավատամ։ Ես չհասնեմ, ինձանից հետո եկողները կհասնեն իմ իդեալին։ Կյանքը պայքար է, բարեկամ, եւ վայ պայքարի դաշտը լքողին։ Նա անպատճառ կտրորվի կյանքի անիվների տակ։ Իրոք որ մարգարեական խոսքեր։ Վրացյանի Քաջազնունու, Աղբալյանի ու Շանթի պայքարը շարունակեցին հաջորդ սերունդները, ովքեր հասան այդ վեհ իդեալին, որի անունն էր անկախ Հայաստանի Հանրապետություն։ Ապրում ես երկար տարիներ այս մոլորակի վրա եւ չես նկատում, որ կյանքն էլ ունի, այսպես ասած, իր հանգրվանները, իր ուղիները եւ այդ ուղիների վրա բազմաթիվ ու բազմապիսի կայաններ։ Ու մի օր էլ մտածում ես մաքրել սենյակներդ ու գզրոցներդ, դուրս նետել ինչ որ հնացած է այլևս եւ անկարևոր, ինչ որ ծածկվել է ժամանակի անագորույն փոշիով, իմաստից զուրկ է դարձել, բայց ինչպես նետել կյանքիդ կտորը։ Կանի Սիմոն Վրացյան դեսողության լուրջ դժվարություն ուներ այդ խորդարիքին, ուրեմն ես ուրիշներու գարկին անշուշտ, ես ալ իր կողմերտայի որոշ ընթերցումներ գադարելու եւ նաեւ իր գարկմը թելատրանքները գրի առնելու։ Իր վերջին հադորներու 2-3 հադորները այդպես ուրեմն մեջտեղ գածեն իր աշակերտներուն կամ իր կորզագիցներուն միջոցով օգնությամբ, որովհետեւ ինք այլևս չեր գրնար գրի առնել իր մտածումները, ֆիզիկական դժվարություն չուներ, բայց աչքը չեր արդոներ, որ ինքը այդ գործը անի։ Տարիներ անց հայրենիքից հեռու Լիբանանում Հայաստանի առաջին հանրապետության վերջին վարչապետը Սիմոն Վրացյանը գրեց իր կյանքի ուղիներով հուշագրությունը, որի հենց առաջին էջում կարդում ենք։ Այս հատորը սիրով նվիրում եմ Մասիսը չտեսած, բայց տարագրության մեջ Մասիսի իրազով տոչորող հայ տղաներին եւ հայ աղջիկներին, որոնց մատաղ սիրտը բաբախում է Հայաստանի համար։ Վրացյանի սիրտը հետագայում նույնպես պետք է բաբախեր միայն ու միայն Հայաստանի համար։ Մինչև կյանքի վերջին օրը նրա կողմից արտասանած Հայաստան բառը պետք է աղոթքի պես հնչեր։ Վրացյանի բարձրավես ներկայությունը, բանի մեջ աթբրոցեն ներս, բարձրավես Հայաստանի ներկայությունն էր, եւ մենք ինքս այդպես կտեսնեինք։ Շարժուն Հայաստանն էր, որ բանի մեջ գջեմեր։ Սիմոն Վրացյան մեծանուն հայի մասին Մուշեղ Իշխանը գրել է. Մտքեն առաջ սիրտներ խոսողը, աղքատին, դժվարին եւ անպաշտպանին հանդեպ։ Քանի օրինակներ կարելի է հիշել Վրացյանի բարեսեր արարքներեն, որոնք սակայն մոտիկ գործակիցներուն միայն ծանոթ կմնան։ Կոկներ լուր ու գախտնի, իր համեստ ամսականին հետին դահեկանները բաշխելով։ Եթե միայն իրեն մնար, քանի մտարվան ընթացքին ճեմարանը ընդունակ էր լեցնելու զրիավարժ սաներով։ Ինչ անենք, հայմանուկը փողոց ձգենք, չեք տեսնում ինչպես մղկտում է մայրը, կարող է նա փող վճարել։ Դե, արձանագրեցեք, Աստված մեծ է, մի բան կանենք։ Ընկեր Վրացյանը երբ խոս եկավ, դրոն ընտանիքով գտնաջեր, իր ընտանիքը եւ զավակը մեկնեցան Ամերիկա, դրոն եւ Վրացյանը մեկ տան մեջ գտնաջեր։ Վրացյանը անհուն աշխատող մարդ էր, ուր օրը խոսը խուպման գերներով իրեց մոտ էինք, Վրացյանը մեկ պարսա,
հետևյալ ձևով. Եսավ, գյանքը այսպես եսավ, վարճաբետը կլա վարճաբետ։ Սիմոն Վրացյանի մեծագույն ցանկությունն է եղել հայ ժողովրդի տարագիր բոլոր բեկորները հավաքված տեսնել հայրենի հողի վրա։ Անձնական կյանք ճանաչող Գորչի ապրումներն ու մտահոգությունները ամբողջությամբ կապված են եղել նոր սերնդի հայացի դաստերակության կենսական գործին։ Ժամանակակիցները այսպես են բնութագրել մեծանուն հային. Վրացյան հեղափոխականը, Գորչիչը, խմբագիրը, վարչապետը եւ վարժապետը նույն անձերն էին, միևնույն առաքելության զինվորյալը, նույն գաղափարի մարմնացումը՝ ազգ եւ հայրենիք, հայրենիք եւ դպրություն, հայոց անցյալ եւ ապագա։ Սիմոն Վրացյանը այն հազվագյուտ դեմքերն էր, որոնք սովորություն չունեին իրենց անձի կամ մտերիմ ապրումների մասին խոսելու։ Կարծես ներքին աշխարհ չուներ երկաթե այս մարդը։ Վրացյանը նաև այն մարդը չէր, որ իր անձնական հարցերը, սկացումները եւ այլն այդպես թրսեւորեր, բացահայտեր։ Մեկ օրինակ դալու համար ասեմ, որ Վրացյանը իր ամուսնացած էր եւ ուրեմն մեկ աղջիկ ուներ։ Դարդամորեն, գիտեինք, ավելի մոտենքի ծողներ գային, որ այդ աղջիկը գալու էր Կանադա, որ լրակրողուի էր, օդար լեզվով եւ որ ուրեմն գնամակցեր հետը։ Մարդիկ կարծում են, թե իրենք ամենազոր արարածներ են։ Իրենք են շարժում աշխարհն ու կյանքը, մինչդեռ աշխարհն ու կյանքն են շարժում մարդկանց։ Աստված, ճակատագիր թե բախտ, կամ ուրիշ մի բան, ես չգիտեմ։ Գիտեմ սակայն, համոզված եմ, որ դու ինքդ ես քո Տերը։ Դու ենթադրող ես, այո, բայց վերջին հաշվով կարգադրողը ուրիշն է։ Մարդիկ, հանգամանքները, ինչ որ անծանոթ մի ուժ, ով կարող է ասել։ Պատմում են, որ Սիմոն Վրացյանը երբեք չէր սիրում խոսել մահվան մասին։ Կյանքի միջև վերջին վայրկյանը նրա բոլոր մտահոգությունները կապված են եղել ազգին, հայրենիքին առնչվող հարցերին։ Գեղեցիկ, անչափ գեղեցիկ տողերով է նկարագրել Մուշեղ Իշխանն իր սիրելի ուսուցչի Սիմոն Վրացյանի կյանքի վերջին օրերը։ Հաշիվները փակած եւ պայուսակները կապած ճամփորդի տրամադրությունը խորթ էր իրեն։ Գիտեր, թե մահը անխուսափելի վախճանն է կյանքին։ Գիտեր նաեւ, թե պիտի ճուշանա անոր այցելությունը։ Բայց Ատիկա ոչ ողբերգություն էր, ոչ հալ առօրյա մղձավանջ։ Սպառվեցավ շիթ առ շիթ, եւ ի վերջո մարեցավ յուղասպառ կանթեղի մնման։ Այս շրջանին ամեն օր հավատարիմ այցելուներ ուներ, որոնք քովկերթային կամ էջմբան կարդալու կամ հետը զրույց ունենալու։ Անոնք բոլորն էլ կրնան վկայել, որ չարչարանքի ահավոր այդ ամիսներուն Սիմոն Վրացյան պահեց մեծ մարդու իր արժանիքները՝ հոգեկան կորով, իմացական պայծառություն, ազգային եւ ընդհանրական շահագրգռություններ։ Ամենեն տկար եւ տանջալից վիճակին մեջ անգամ գիտցավ մեկ կողմն էլ իր եսը եւ ապրել հայ ժողովրդի ճակատագրին հետ առնչված հարցերով։ Սիմոն Վրացյանը սուր միտք էր եւ նաեւ այդպես ներող եւ ամեն ինչ նրա համոզությամբ նայող չէր, երբ այդ իր ոտքը գոդրեց վերջին անգամ բամուվոր զինքը սկետնեց, անշուշտ սովորական բժշկական քննությունները գադարել է յետք։ Բժիշկը իրեն հարցուսեր էին կարապերեն չերքի դեր եւ գուզեր միշտ հայերեն պատասխանել, իր հետը մեր ուսուցիչներեն եւ իր խնամադարը պաստորեն ջեմարանի ուսուցիչներեն Անտուան Կեյանը սրը, ուրեմն թարգմանի տերը գադարել, ուրեմն բժիշկ հարցուց դեսողությունը ինչպես է սրնալ ծառնալով, ուրեմն հայերենով հարցնես Սիմոն Վրացյանին դեսողությունը ինչպես է, Սիմոն Վրացյանը պատասխանել իրեն ասել, որ իր սիրած մարդիկը հերվեն գտեսնե, իսկ իր չսիրած մարդիկը կողն առնստին չի դեսներ։ Ես սիրում եմ ամառվա անձրևը, կարծես թարմ արյուն է ներարկում երակներիդ մեջ, ոսկի մանկությունը տե հիշեցնում։ Մանկությունն անցավ անդարձ, վերջին կայանը հեռու չէ, ոչ բալախ, ոչ եղեգենը ժույկ։ Նստած եմ ահա եւ երազում եմ անձրևի մասին, ինչքան հիշատակներ անձրևի հետ կապված։ Անձրևը կենսատու ուժ էր մեր գյուղերում, թաթավ չկա, հաց չկա, ասում էր իմ իմաստուն քերի մի քիչ քան։ Երբ անձրևը ուշանում էր, գյուղի պառավները աղոթում էին ծնկաչոք
եւ երկնքից թաթավ խնդրում, բաս կատարած Հիսուս Քրիստոս, Մարիամ Աստվածածին, թաթավ բեր մեր չոլերուն, մեր գյուղացին հացե զուրկ չի մնա։ Ես սիրում եմ ամառվա անձրևը, ինչքան հիշատակներ անձրևի հետ կապված։ Սիմոն Վրացյանի մոտ հյուրընկալվում են Հայաստանից ժամանած մի խումբ պատմաբաններ։ Բավականին հուզիչ հանդիպում է տեղի ունենում։ Երիտասարդ պատմաբանները քաջ գիտակցում էին, որ իրենց առջև Հայաստանի առաջին հանրապետության վերջին ապրող վկան է՝ մեծ հայը, ազգային գաղափարների նվիրյալ մարտիկը։ Հանդիպման վերջում երիտասարդ պատմաբաններից մեկը հարցրել է. «Ինչ պատգամ կուզեք տալ հայ ժողովրդին, իբրև վաստակաշատ մտավորական գործիչ»։ Վրացյանը մի պահ լռել է, ապա իր խրպոտ ձայնով աղոթքի պես հատիկ-հատիկ արտասանել. «Կմաղթեմ, որ աշխարհի բոլոր անկյունները ցրված հայությունը ամփոփվի մեր հայրենի հողերուն վրա, դառնա մեկ սիրտ ու մեկ հոգի և շնացնե Հայաստանը»։ Մարդիկ թերևս դժվար կպատկերացնեն, թե ինչպես այսքան երկար տասնամյակներու ընթացքին Սփյուռքի հայությունը այդպես չուծացած, չայլասերած, վառ բահած է իր հոգին մեջ հայրենիքի սերը, ազատության սերը և այլն, բայց կմոռան, որ այս մարդիկը գային, Հայաստանը ներգայություն էր մեր մեջը, մեր շուրջը, շնորհիվ այս մարդոց, որոնք վստահորեն ոգի և շունչ փոխանցեցին, որոնց շնորհիվ նաև սերունդները բահեցին իրենց հայկական ինքնությունը։ Սիմոն Վրացյանի մահով հայության կյանքից հեռացավ ոչ միայն անձնվեր ազգային գործիչ, քաղաքական ու պետական փայլուն դեմք և շնորհալի գրող, այլև զորեղ անհատականության տեր շատ ինքնատիպ մի մարդ, ում հոգին ախոսլի էր թաքուն գանձերով, գանձեր, որոնք իր ազգինն էին, իր ժողովրդինը, իր կուսակցությանը, իր ճամարանինն ու յուրաքանչյուր հայինը, գանձեր, որոնց շնորհիվ նաև մի գեղեցիկ օր պետք է դրվեին այսօրվա Հայաստանի հիմքերը։